Ռուսական կողմը մշտապես կոչ արել հայ-ադրբեջանական կարգախորման գործընթացի երկու մասնակիցներին լ առվելագույն զսպվածություն ցույցաբերել շփան գծում։ Այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի փոխնախարար Միխայել Գալուզինը, մեկտաբանելով Փետրվարի 13-ին ներքին հանդիտ առածքում հայկական դիրքերի ուղությամբ Ադրբեջանի զինուժի կողմից կրակ բացելուն, որի հետևանքով կա 4 զո։ Հայ-ադրբեջանական համանագոտում տեղի ունեցած միջադեպի կապակցությամբ ուզում եմ կրկնել, որ մենք երկու կողմերին կ չա դեպի չարաչանան հատկապես կրակոցների զոհերի եւ վիրավորների հետ կապված։ նման միջադեպերը իհարկե չեն կարող նպաստել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը նպաստելու դրական մտնոլորտի ստեղծմանը։ եւս մեկ անգամ կրկնում եմ, որ արճակատման ցանկացած թեր փուլի սկիզբը իհարկե չի նպաստում հարաբերությունների կարգավորմանն ու խաղաղության գործընթացի խթանման ուղված համատեղ քայլերի մտնոլորտին, ասել է գալուզինը։ Ադրբեջանի ռազմական գործողությունը սահմանին հայաստանի վրա ճնշում գործադրելու փորձը ասել է Պետդումայի ԱՊՀ հարցերով կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Կոնստանտին Զատուլինը։ Լենտարուի հետ զրույցում նա արձագանքել է հայ-ադրբեջանական վերջին սրացմանը խոսել նաև ղաղաղական պայմանագրի ճորագրման հերանեկարների մասին։ Պատգամավորի խոսքով արճակատման նոր դրվակը հերթական անգամ մեծացնում է լարվածությունը։ Զատուլինն ասել է, որ դժվար է դատել թե ով է ճիշտ, ով է սխալ այն տեսանկյունից, թե ով է որ մամ պատերվակ ուտեղեկություն է տարածվում որպես հերթական հաղթանակ հայաստանի հետ դիմակայությունը իհարկե այս ռետորաբանությունն ակնհայտորեն պայմանավորվածությունների հասնելու նպատակ ունի ամենայն հավանականությամբ ճնշում գործադրելու փորձ է ասել է զատունինը այսները ադրբեջանը շահագրգռված է որ հայաստանը ինչքան հնարավոր է զիջումների գնա ցանկացած համաձայնագիր ցորակրելիս Մենք մտահոգված ենք զինվորականների միջև մահացու ելքով բախումների մասին հաղորդագրություններով եւ մեր խորին ցավակցությունն ենք հայտնում զոհվածների եւ վիրավորների ընտանիքներին։ Այս մասին ճեպազրույցում ասել է պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Ուժի կիրառումը խախարում է բանակցությունները, Կայուն խաղաղության միակ ճանապարը՝ բանակցությունների սեղանի շուրջը։ Հրադադարի ցանկացած խախտում պետք է հետakննվի եւ պատժաճ կերពով հասիագրվի, ասել է նա։ Միլլերը նն գծել է, որ Միացյալ Նահանգները հանդնարու է Հայաստան-Ադր խաղաղության բանակցություններին Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երթնակալությունից հետո ելույթում հայտարարել է, որ եթե Հայաստանի իր օրենսդրությունը նորմալ վիճակի չբերի, խաղաղության պայմանագիր չլինի։ Մեր բանակն իդուժը ցույց տվեց ոչ թե զորավարժությունների շքերտերին, այլ մարտի դաշտում։ Հայաստանը եւ նրան ռազմական աջակցություն ցուցաբերողները պետք է իմանան, որ մեզ ոչինչ չի, չի կանգնեցնի, ասել նա։ Ըստ Ալիևի Հայաստանը կարծես մոռացել է Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքները, կամ գուցե ինչ-որ մեկը խախտել է դրանք եւ ընդհ մենք հայաստանի տարածքի նկատմամբ հավակնություններ ունենք բայց իրենք էլ պետք է հրաժարվեն իրենց հավակնություններից ասել են Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել։ Բրիտանական տելեգրաֆի լրագրող Ռոլանդ Օլիֆանտին, բրիտանացի լրագրողը անդրադարձել է Ալիևի հարցազրույցներից մեկին, որտեղ այդ երկlí ըգակավարը հայտնել է, որ եթե Հայաստանը վերազինվի Ադրբեջանի ռազմական գործողություն կսկսի Հայաստանի դեմ։ Ալիևն այդ հարցազրույցում անդրադարձել է նաև Հայաստանի տարածքով դեպի Նախիջևան միջանցքի իր պահանջին, բացառելով Հայաստանի տարածքից ռազմավարական նշանակության բարձունքներից իր զորքերի դուրսբերումը, ասելով, որ այդ տար Են, Ալիևի ձևակերպում հսկողության տակ պահելու հայկական մտադրությունները։ Ալիևը մերժել է նաև խորթային զինվորական վերջին քարտեզների վրա հիմնված սահման գծելու Փաշինյանի առաջարկը, հայտնելով, թե ինքը ավելի շատ հակված է խորթայնացման ավելի վաղ շրջանների քարտեզների mass-ին։ Մարտիկ айդվում ձեր կառավարության ներկայացուցիչները ասում են, որ սրանով Ադրբեջանը հիմք է դնում Հայաստանից տարածքային պահանջներ առաջ բերելու համար։ Ձեր կարծիքով, հենց սա է տեղի ունենում։ Փաշինյանը պատասխանելով լրագրողի հարցին հայտնել է, որ Ադրբեջանի նախագահի հայտարարությունները հարված են խաղաղության գործընթացին։ Հարվածը ինքը ուղղակի առանձին վերծրած գործընթաց չէ եւ դա ցսվել է Առաջինան Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումներից, երկրորդը Գրանադայի հանդիպման merjumից, ապա Բրյուսելի հանդիպման merjumից եւ նաեւ հետագա հանդիպումների merjumներից։ Լրագրողը արդարացրել է Փաշինյանի անհայտարարությունը, որ Հայաստանն այլևս չի կարող հենվել Ռուսաստանի վրա, որպես իր հիմնական ռազմական եւ պաշտպանական գործընկեր, քանի որ լրագրողի ձևակերպման Ռուսաստանը չկատարեց իր պարտականությունները ՀԱՊԿ-ի massov։ Ինչ է սա նշանակում գործնականում։ Հայաստանը դիտարկում է ապագայում ՆԱՏՕ-ի անդամակցություն։ Մենք ասել ենք, որ մենք պատրաստվում ենք դիվերսիֆիկացնել անվտանգային ոլորտում մեր հարաբերությունները։ Ինչ է սա նշանակում։ Իրտոք սա նշանակում է, որ մենք անվտանգային ոլորտում պատրաստվում ենք մեր հարաբերությունները խզել Ռուսաստանի հետ։ Ո՞չ դա ինչ նշանակում։ ՆԱՏՕ-ի հետ կապված մենք մեր օրակարգում այդպեսի հարց չունենք այսինքն մենք նատոյի հետ նատոյին անդամակցության հարց չենք քննարկել եւ չենք քննարկում մենք նատոյի հետ ունենք գործընկերային հարաբերություններ հայաստանը ապշտոնապես միացավ ռոմի ստատուտին միջազգային քրեական դատարանը վլադիմիր պուտինին ձերբակալելու օրդերը տվել ուկրաինայում կատարած յենթադրյալ ռազմական հանցագործությունների համար Եթե Վլադիմիր Պուտինը ժամանի Երևան, նրան կձերփակaleph, դա իրավական խնդիր է, քաղաքական հարց չէ, որը ես պետք է քննարկեմ եւ որին պետք է արձագանքեմ։ Իսկ հնարավոր է որ դուք ուղակի զանգահարեք Վլադիմիր Պուտինին եւ ասեք, որ նա ուղակի չգա, քանի որ դուք չեք կարող յերաշխավորել, որ նա չի ձերփակալվի։ Ես չեմ կարծում, թե Վլադիմիր Վլադիմիրովիչը իմ խորհուրդների կարիք ունի։ Ռուսական լրատվամիջոցներից մեկին թված հարցազրույցում Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանն անդրադարձել է Երևանի եւ Բաքվի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցություններին, ինչպես նաեւ Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև ճանապարհահատվածին։ Եվդոկիմովի ձևակերպումը Ադրբեջանի հիմնական հատվածից միջև Նախիջևան տրանսպորտային միջածքի հարցը մնում է չլուծված։ Այս թեման շատ կարևոր է ադրբեջանական կողմի համար։ Սա Ադրբեջանի հիմնական տարածքի եւ Նախիջևանի միջեւ տրանսպորտային ուղիների արկայությունն է։ Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ բոլոր հաղորդակցությունները ընդհատվել են, իսկ Նախիջևան էլեկտրակայանի մատակարարումը դադարեցվել է։ Ոստի Ադրբեջանի համար այս երթուղու անվտանգության հարցը մոտավորապես 46 կիլոմետր վերացական թեմա չէ։ Եվ Դոկիմովը հայտնել է, թե Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է իր միջոցներով բավական արագ վերականգնել tunell-ներով կամ ուժերով անցնող այդ երթուղին։ Տարբեր պատճառներով, ինց համար ոչ այնքան հասկանալի, հայկական կողմը ձգձգում է բանակցությունները։ Եվ Դոկիմովը հայտնել է, թե վերջին մի քանի տասնամյակներում Ադրբեջանի և Նախիջևանի նախի միջև ավտոմոբիլային բեռնափոխադրումներն անցնում էին Իրանի տարածքով։ Ադրբեջանում Ռուսաստանի դեսպանը հայտնել է նաև, որ ռուսները կարողանան Ռուսաստանից Թուրքիա ապրանքներ տեղափոխել Ադրբեջանի, Իրանի և Նախիջևանի նախի տարածքով։ Համոնոսենատի ձայների 66 կողմ եւ 33 դեմ հրաברակցությամբ հավանություն է տվել Ուկրաինային 60 միլիարդ դոլարի օգնություններ արող օրինագծի վերջնական քվեարկությունը։ Փաստաթղթի շուրջ վերջնական քվեարկությունը սենատում կարող է տեղի ունենալ փետրվարի 14-ին, իսկ սենատի կողմից հաստատվելու դեպքում փաստաթուղթը ներկայացվելու է Համոնե կոնգրեսի ներկայացուցիչների պալատ։ Հիշեցնեմ, օրինագիծը նախատեսում է ավելի քան 95 ու 34 միլիարդ դոլարի չափով լրացուցիչ բյուջետային հատկացումներ, որից 60 միլիարդ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը անվտանգության նկատառումներից ելնելով հետաձգել է իր այցը Ուկրաինա։ Ավելի վաղ Մակրոնն ասել էր, որ Ֆրանսիան առաջիկա շփումներին կավարտի աշխատանքը Ուկրաինայի անվտանգության երաշխիքների վերաբերյալ երկկողմանի գриվրա և խոստացել էր դրասթորագրման մասին հայտարարել Փետրվարին Ուկրաինայի իր այցի ժամանակ։ Մակրոնի առաջին երկող մայցը, որը նախատեսված էր Փետրվարի 13-ից 14-ը, հետաձգվել է, ասվում է հրապարակման մեջ, նշվում է, որ Ֆրանսիայի զերներեցների միության ներ դաշուգեվորությունը Ուկրաինա հրատարակության համազային մակրոնի այս էտա ձգվել է նրա անվտանգությունն ապահովելու համար Ռոմի ጳጳ Ֆրանցիսկոսը պատրաստ է Ուկրաինայի հarctում միջնորդի դերում հանդես գալ, սակայն արևմուտքը խոչընդոտում է հակամարտության կարգավորումը։ Այս մասին 10 տված հartzazrutyun հայտարարել է Վատիկանում Ռուսաստանի դեսպան Իվան Սոլտանովսկին։ Հատուկ ռազմական գործողության մեկնարկից հետո մենք Ռոմի ጳጳիտ ստացանք առաջարկ՝ միջնորդելու Ուկրաինական կողմի հետ երկխոսություն հաստատելու հarctում, ինչը բազմիցս հնչեցվել է ում։ Իրական խոչընդոտը բանակցությունների անհրաժշտության մերժումն է, ինչպես Ուկրաինական իշ դրի օրենսդրական արկելքով այնպես էլ հավաքական արևմուտքի կողմից, որը խելագարորեն զինում է Կիևի ռեժիմը ժամանակագիտ զենքերով, դրանով իսկ դրդтелով նրան շարունակել ռազմական արկածախնդրությունները, նշել է Դիվանագետը։ Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը զարմացած է թե ինչու են Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի բնակիչները Բողոքում համայնքի անզգային բազինը փակվելու դեմ։ Անզգային բազինը կամ, չգիտեմ, կադաստրի բազինը նա լուծարվում է, բան են անում, բնակավայրերը տալու են, որտեղ հիվանդ առողջապահական կենտրոն են կառուցում այդ թեչ, որտեղ դպրոց են կառուցում այդ թեչ։ Իսկ գիտեի, որ մեր քյանքի իմաստը կադաստրի բաժինն ու աշնագրայինի բաժինն է։ Բա որ տենց լավա եկեք ամեն գյուղում մի վեց հատ բացենք, ասենք արés ինչ երջանիկ երկիր են։ Վարչապետը վարտենից ցիներին կոչ է անում տուն կառուցել, ամուսնանալ եւ երեխաներ ունենալ։ Բան Սարգսյան մարդ կան ցասեք, որ բանի աշնագրային բաժնի հետ կապված են ասում են վայս ի՞նչ է, բո թող գումար վերցնեն գնամ տուն սարքեն։ Ինչ կապ ունի անձնագրային բաժնի 4 աշխատող կա Վարդենիսում նստած թե կապ չունի։ Եթե անձը սામանամերձ գյուղում ցանկանում է տուն կառուցել եւ հիփոթեկային վարկի վերցնել, ապա կառավարությունը 16 միլիոն դրամի վարկի չափով վճարում է եւ մայր գումարը եւ տոկոսները։ Կառավարությունը որոշեց այդ ծրագիրը ժամկետը երկարաձգել ոչ թե 2025 թվականի դեկտեմբերի 31-ը գյուղերը գնում ենք ասում են որ տուն չկա որ բամ ուզում են ամուսնանան 7000-երը դու ոչ տուն կա ոչ տուն կառուցելու հնարավորություն որտեղ բանկերը հիփոթեք չեն տալիս էս չեն անում են չեն անում են չեն անում Հիմա էլ ասում են բառամուսության պահանջ ինչի՞ համար, որտեղի սկզբանե դուք եք ասել, որ տունապետ որ ամուսնանանք։ Հիմա տունը ամուսնացեք, Ձեր ո՛վ աջան։ Կառավարությունն այս ծրագրի շրջանակում չի պահանջում, որ շահառուն սամանամերձ գյուղում հաշվառված լինի։ Ծրագրից օգտվել են նաև քաղաքաբնակները։ Եղարքունիկի մարզի Վարդենիս քաղաքի եւ հարակից գյուղերի բնակիչները փակել էին քաղաք մտնող գլխավոր ճանապարը։ Բնակիչները բողոքի ակցիա են իրականացրել՝ ի աջակցություն անձնագրային բաժնի։ Հիշեցնենք, որ իշխանությունները որոշել են փակել Վարդենիսի անձնագրային եւ վիզաների վարչության գրասենյակը, դրանով բարդացնելով սոմանամերց բնակիչների բնականոն կյանքը։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայությունից ողրաբան են, որ միգրացիայի ոլորտում նախաձեռնվել են խորքային բարեփոխումներ։ Հարցը پاسպորտ չի, հարցը մի անգամ ավել Մարտունի գնալու՞մ չէ։ Հարցը ժողովրդի համար դժվարություն ստեղծելնա։ Ինչո՞վ է։ Օգնար համասնե՞ք հիմնականում դժվարությունը։ Դե հենց է դա, որ ազգային վարույթ չլինի։ Որ ասենք Զինգոմի սարեդ այդ մի հատ դարձ լինի, մեզ Զինգոմի սարեդտուն յերթապաներ են ու ընդհանրմենը գնի չունեն պիտի գնան Մարտունիյան, որ մը այնտեղ գնան ծառավաները քնություննա ժամկետը լրանում է, միտի գնան դեղյան։ Բարեկագտագրում դուգանքը բողոքակելով մա պիտի գե ամեն ինչ դժվարությունա աստեղ։ Միգումիս Թուրքի նշանառության տակենք մյուս կողմուսը դժվարություններ սոցիալական։ Իսկ դա ունի 36 Դատական դեպարտամենտի տարածած տեսանյութի նպատակը դատավորների վարույթում գտնվող քրեական ամենահայտի 5 ցորձերի մանրամասները ներկայացնելն է։ Պարզաբանել թե ինչի կամ ում պատճառով քրեական այդ դործերը չեն հասնում իդես դրամաբանական ավարտին։ Տեսանյութի միջոցով ԲԴՀ-ն փորձում է ողավորներին ու դրանց հիման վրա դատավորներին կարգապահական պատասխանատվության են ենթարկելու առիթներ ստեղծել։ Կարեն Անդրեասյանը լինելով հենց այդ քաղաքական իշխանության մաս, մշտապես գլխավորելով կամ սրտում ունենալով Նիկոլ Փաշինյանի լուսանկարը եւ ամեն բոլոր իր գործողությունների համար լուսանկարից համազանություն հայցող այդ հայց կանձը միշտապես շարունակելու է սխախական իշխանության ворթե գրած դատական իշխանությունն ու միջև վերջ ոչնչացնելու իրենց ծրագիրը ԲԴԽ նախագահարեն Անդրեասյանի ղորցողությունները ենթակայ են քրեայ իրավական գնահատման։ Նման կողմ հայտարարությամբ է հանդես եկել դատավորների միությունը՝ նկատելով, որ ԲԴԽ-ն հրապարակել է վերշնական դատական ակտ, չկայացած կամ ուժի մեջ չմտած գործերով որոշակի տեղեկություններ։ Ավելին, դատավորներին ու այլ անձանց նաև վերջիններից ղորցողություններին տրվել են գնահատականներ, վիրավորական մեղնաբանություններ ու բնորոշումներ։ Տոկոսային հաշվարկների հիմնվա՝ տարբեր գործերով մեգավոր կամանմեղ ընչանալ վառանձին դատավորներ։ Պաշտոնատար անձինք, ովքեր չեն կայացրել ճիշտ դատավորական որոշումներ։ Հակառակը կայացնողների աշխատանքը գնահատվել է որպես vorakial, կամ դատավորների ուալ պաշտոնատար անձանց գործողությունները, կամ կոնկրետ իրենց տեսակետով առաջեջ գործողությունների չիրականացումը, թերացում։ Բոլորտի մասնագետները նկատում են, տեսանյութը Կարեն Անդրեասյանը ներկայացնում է որպես ԲԴՀ-ն նախորդ նախագանների համեմատ առավելություն ունեցող, ում աշխատակազմի ընտացքում գործերի քննություն նարագացել է։ Տեսանյութին առնդրադարձել է նաև վերակնիչ քրեական դատարանի նախագահ Մխիթար Պապոյանն ու արձանագրել, դատական դեպարտամենտը գնատականների mass-ով իր լիազորությունների սահմաններից դուրս է եկել։ Այս դատական իշխանության նկատմամբ իրականացվող այս ամբողջ գործընթացի հիմնական պաճա նպատակն այն է որպեսզի դատարանները ի վերջո ամբողջությամ ենթարկվեն։ Տեսանյութի առաջացած աղմուկից հետո ԲԴՀ-ն parzabanում է տարածել ու հիշեցրել օրենքը լիազորում է դատական դեպարտամենտին ուսումնասիրել դատական պրակտիկան եւ հանրայնացնել արդյունքները։ Եվըստ օրենքի այդ հերապարակումներով Կարգապահական վարույթահարուցող Արդարադատության նախարարությունը եւ էթիկայի հանձնաժողովը նույնիսկ կարող են կարկախապահական varuit berel Handrutyun iravunk hun istanal ch gaghtnyatsvats bolorain tvialnere voronk chaphazants karevor en datakan iskhanutsyan hegynakutyan hamar antuilatreli e lghosal chshmartutune tats chori het kharnel mek kam yerku datavori teratsumneri hamar pakharakel vogch datakan iskhanutsyanem Bdkhits haytnumen gorzelyaragatsuma tagy e unetsel datakan hamakarki entanur karabarman artsyunavetutsyan baratsratsman kan Bdkh voroshumerov arandzin datavorneri patasxanatvutyan yentarkeluu hetkherov Անցած տարվա վերջին մեկ տարով երկարաձգված ՏՏ ոլորտի հարկային արտոնությունների տրամադրման ռեժիմը դրանով նախատեսում է ավելի ցածր եկամտահարկ սահմանել փոքր ընկերությունների համար։ 2024 թվականի համար կառավարությունը ՏՏ ոլորտի ներկայացուցիչների հետ պայմանավորվել է ամբողջական եւ երկարաժամկետ լուծումներ նախատեսող օրենսդրական ճ PATH մշակել, որը կգակմնակարքի ՏՏ ոլորտը։ Այս նախագծի հետ կապված հենց սկզբնական փուլում օգուսում են անցկացնել խորթավիական լսունը Անցած տարվա քննարկումներից մեկի ժամանակ հայտնի դարձավ որ ԲՏԱ նախարարությունը ձախողել է թվայնացման ռազմավարությամբ նախատեսված ծրագրերը Պատգամավորները 10 միլիարդ դրամի չափով գումարի մասին հայտնեցին որի մի մասը հատկացվելու էր թվայնացմանը հետո པարզվեց որ այդ ծրագրի իրականացման համար ԲՏԱ նախարարությունը նոր մասնագետների կարիք ունի Դուք ճուն եք դասական կարողություններ։ Դուք չեք ցախել որտեվ դուք տարական բան նախարայությունում ունեք մասնագետների պակաս։ Կոռուպցիոն ռիսկեր եմ ես էստեղ շատ տեսնում։ Տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամները որոշեցին մարտի 5-ին անդրադառնալ նաև թվայնացման ծրագրի ճիրականացմանը։ Զարաչարկում եմ որ դրան նաև շատ կարևոր անդրադառնալ որտեղ պարոն Թումյան միայն նախարարին փոխելով հարց չի լուծվում, ֆունդամենտալ դի հասկանանք թե ինչիա։ Օրինակ մի ամբողջ տարի տոտալ ցախողվել այդ վայնացման ոլորտի օրինակ այդ նույն այդ օրենսդրական կարգավորմանը վերաբերող ծրագիրը շատ կարևոր է որ մենք ուրեմն հաշվենք ինչ պալատի ներկայացուիչներն եկը հราว իրեն կարող է հարցեր լինեն իրանցել տանք 21-րդ դարում, երբ գրեթե ամբողջ աշխարհն անցել է թվայնացմանը, Հայաստանն այդ գործընթացում է լուշանում։ է, Այդ աշխացումն ու ռազմավարության թերի իրականացումը կարող է տնտեսության զախողման եւ վատ կառավարման պատճառ դառնալ։ Խաղակապետարանի ղորթակարգավարական ինստիտուտի ըntածքում զեկուցվեց Մալաչիա Սեբաստիա վարչական շրջանում տեղադրված մայտաղական կմախքով 75 նստարանների մասին։ Նշված, որ դախտակների մշակման փուլերի վերաբերյալ արտադրողի կողմից տրված տեղեկանքը չի համապատասխանում նախագծին։ Անցկացված ուսումնասիրությունից պարզվել է, որ տեղադրված նստարանները չեն համապատասխանում թե պահանջվող ռակին, թե գնին։ Կատարվածը դիտարկելով իբրև որոշ աշխատողների թերացման արդյունք, քաղաքապետը վարչական շրջանի ղեկավարին հանձնարար ենելու համար։ Ինչ որ աշխատակիցները իրենց գործը լավ չեն կատարել, թերացել են եւ հետեւապես համապատասխան կարգապահական դույժերի պետք է ենթարկվեն։ Ես չեմ ուզում այսպես ասած կանխավարկած ունենալ, որ այդտեղ ավելի այսպես ասած քրեական դարեր կա։ Մատակարարը պարտավորվեց 20 օրում վերացնել թերությունները։ Իսկ երբ զեկուցվեց նոր տեղադրված նստարանների քանակների թվային տվյալները, Ավինյանը հույս հայտնեց, որ նստարանների mass-ով եւս կվերանայվեն ստանդարտները ու դրան կլինեն հստակեցված որpisi չունենանք այն պատմությունները, որ այսօր լսեցինք։ Մասնավորապես ըստ քաղաքապետի կենտրոնում օրինակ պետք է անցնել բնական կարի շարվածքին, իսկ մասնագիտական քննարկումներից էլ պետք է անցնել մասնագիտականի։ Լսել եմ, որ դուք ինչ որ քննարկումներ եք ունեցել կիսամասնագիտական։ Ես կարծում եմ, որ մեզ պետք է ավելի մասնագիտական այդ քննարկումները դարձնենք։ Խաղակապետնակ անկնկալում է մասնագիտական քննարկում նաև Գառնանը նախատեսող ծառատունքի մասով։ Մինչև որևէ գործողությունս պետք է ունենալ հստակ ծրագիր, որը որ կլինի քննարկված, հանրությանը ներկայացված եւ, այսպես ասած, հանրային կարծիքները հաշվի առած։ Ծառատունքի ծրագիրը, որը նաև պիտի հանության դատին ներկայացվի պատասխանատուն հաջորդ շապատը բերի խորհդակցության։ Խոշոր վթարը տեղի ունեցել Կոտայքի մարզում։ Nissan Titan Երևան-Սևան ճանապարհին Արտվի Արցանի մոտ դուրս եկել երթևեկելի գոտուց, փախվել բաժանարար գոտու երկաթե արկղեր պատնեշներին մի քանի պատույտ շրջվելով հայտնվել համդիպակած երթևեկելի գոտում։ 4-րդ մարմնական վնասվածներով տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Վիրավորին առաջին օգնության են հասել քաղաքացիներ ու օպերատիվորեն ժամանած ապովյան բժշկական կենտրոնի աշտաօգնության բժիշկների հերթապահ խումբը։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Կոտայքի մարզի Գումարտակի երկրորդ վաշտի առաջին դասակի բարեկները։ Նրանք տեղում ուժեղացված ճարայություն են իրականացրել, որբեզի խցանում չառաջանա։ Ի դեպ, երբ Nissan-ը բախվել էր Երկաթի արկելապատնեշների երկաներից մեկը շփրտվել ու վնասել է այդ պահին դեպի Սևան ընթացող Toyota-ն։ Հավակնացները նշան են, որ վթարի պատճառը եղել այն, որ Nissan-ի ավտոփարոխշուն է հայտնվել։ Ու VAR-ը փորձել է խուսափել Բախումից։ Մի մասն են նշել են, որ մեքենան այնուամենայնիվ բախվել է իր առաջև հայտնված շան, ինչից հետո էլ տեղի ունեցել վթարը։ Բարեկներն ու քնիչներն դեպքի վայրում հայտնաբերել են սատկացանը։ Իսկ Երևան Աշտարակ Ճանապարհին Պրոշյան գյուղի վարչական տարածքում Երևանի 47-րդ միաբնակիճը Volkswagen-ով դարձևս անհետանգամանքներում դուրս է եկել երթևեկելի գոտուց վախվել շինության քարե պատը spin և մոտ 80 մետր գլորվելով գլխի վայր հայտնվել երթևեկելի գոտուց։ 10-րդ ինվոստիկանության բարեկայ ընթացակայության կոտայքի մարտի գումարտակի երկրորդ վաշտի երկրորդ դասակի ավակ բարեկ Արթուր Արաքելյանն ու Պարեկ Տիգրան Խաչումյանը տեղում առաջին բուժօգնություն են ցուցաբերել օգտագործելով ծառայողական մեքնային պահվող դեղատուփը, որից հետո ահազանգել են շտապօգնություն։ Օպերատիվային ժամանակ բժիշկների հերթապահ խումբը վիրավորին տեղափոխել է Հայաստան բժշկական կենտրոն ողորթե ստապա ելել։